մենք խոսում ենք գործկարգելոց երկրորդ գլխից, ուր տեսնում ենք աշակերտները հարազոցին ավետարանը եւ 3000-ի չափ մարդ ընդունեց այն, ապաշխարեցին, տիրոջը դարձան եւ արծրեցին, ինչ անենք, եւ Աստված նրանց կյանքի նոր ուղի ցույց տվեց, աշակերտներին բերանով նրանց կյանքի նոր ճամփա ցույց տվեց, որ ապրեք այսպես, եւ գրված է այս հավատացյալ մարդիկ, որոնք որ ընդունեցին Քրիստոսին, ապաշխարեցին, մկրտվեցին, գրված է միշտ առաքյալների վարդապետության, միաբանության, ուրեմն հաղորդության, չէ՞, կամ հաց կտրելու, որ նշանակում էր հաղորդությունը, հաց կտրելու, եւ վերջինն ասում է աղոթքի ետևեն էին, աղոթքի ետևից էին, առաքյալների վարդապետության, միաբանության, հաց կտրելու եւ աղոթքի ետևեն էին, այս էին անում, շարունակ։ Մենք խոսեցինք ինչ է նշանակում լինել առաքյալների վարդապետության շարունակողը, հետևել դրան, մենք խոսեցինք ինչ է նշանակում միաբան էին, լինել միաբան, միաբանության մասին, միաբանության կարևորության մասին խոսեցինք, մենք խոսեցինք նաև երկու պաշտամունք խոսեցինք հաղորդության կարևորության մասին, չէ՞։ Այսօր ուզում եմ որպես շարունակություն այս քարոզաշարքի խոսել աղոթքի մասին։ Քարոզաշարքս վերնագրված է այսպես, ինչու պետք է աղոթեմ։ Ինչու պետք է աղոթեմ։ Ինչ է աղոթքը։ Ինչու է այն կարևոր։ Ինչու ես պետք է այն անեմ։ Ինչու է քարոզվում աղոթքի մասին։ Արդյոք իմ հասկացողությունը աղոթքի վերաբերյալ եւ Սուրբ գրքի ուսուցումը աղոթքի վերաբերյալ նույնն է։ Ինչու է աղոթքը այդքան կարևոր եւ ինչու այն պետք է անեմ։ Այս քարոզաշարքի նպատակն է խրախուսել ինձ, այո, նախ ինձ, հետո քեզ, ավելի հաճախ աղոթելու։ Ուզում եմ կարդալ Կողոսացիս գրքից 4-րդ գլուխ 2-րդ համարը միայն։ Շարունակ աղոթքի ետևեն եղեք, անոր մեջ արթուն մնալով գոհությամբ։ Շարունակ աղոթքի ետևեն եղեք, անոր մեջ մնալով գոհությամբ։ Սա պատվեր է Աստվածաշնչյան, որ պետք է շարունակ աղոթքի մեջ մնալ եւ հարատևել աղոթքի մեջ գոհությամբ, ուրախությամբ, շնորհակալությամբ։ Այս գոհունակությունը, այս շնորհակալությունը կծնվի սրտումդ, երբ որ գիտակցես աղոթքի կարևորությունը, երբ որ գիտակցես ինչ է աղոթքը։ Աղոթքի մասին շատ գրքեր կան գրված, աղոթքի նշանակության, աղոթքի բացատրության մասին շատ գրքեր կան գրված, ու շատ բարեպաշտ մարդիկ ասում են, թե որքան կարևոր է աղոթք անել իրենց համար, ու ես դա հասկանում եմ, ինչպես եւ դու, սակայն հարց, արդյոք աղոթում ենք պետք եղած չափով, արդյոք պետք եղած կարևորությունը տալիս ենք աղոթքին, արդյոք մենք ինքներս այդքանը լսելով, այդքանը գիտակցելով անում ենք այն։ Սա է կարևոր։ Մենք կարող ենք շատ բան իմանալ աղոթքի մասին, բայց եթե մենք աղոթքի գործնական կիրառում չունենք, աղոթքի ուժը, աղոթքի զորությունը, աղոթքի ծնածը մենք չենք վայրելու, չենք ունենալու։ Իհարկե աղոթում ենք, երբեմն, երբեմն, առիթից առիթ,
կարիքից կարիք, պետքից պետք, հաց ուտելուց հաց ուտել, եկեղեցի գալուց մինչև հաջորդ եկեղեցի գալը, աղոթում ենք, աղոթքներ կան, որ լսում ես, հասկանում ես, որ մարդը վարժ չէ աղոթքի մեջ, հասկանում ես, որ հազվադեպ է աղոթում, ինչու, որովհետև երբեմն երբեմն է աղոթում, ինչպես ասացի, պետքից պետք, կարիքից կարիք, հաց ուտելուց հաց ուտել, լավագույն դեպքում, բայց հավատացյալ է, քրիստոնյա է, մենք հաճախ և հիմնականում աղոթում ենք պատասխան ստանալու ակնկալիքով, մեզ համար աղոթքը դա հարցադրում է, խնդրվածք է, որի պատասխանը ակնկալում ենք առնել, ստանալ, ու երբ որ մեր պատասխանը չի լինում, չի գալիս, չենք ստանում, մենք դադարում ենք մոտիվացված լինելու աղոթելու, չէ, մեր մոտիվացիան, այսինքն մեր աղոթելու այդ դրդապատճառը սկսում է թուլանալ. Այնպիսի տպավորություն է, որ աղոթքը դա մուտք է սուպերմարկետ, ուր դու փնտրում ես քեզ անհրաժեշտ բաները, ու կարծում ես, որ դու արժանի ես այն ունենալու, դու ունես պետք եղած վաստակ, որով կարող ես ձեռք բերել սուպերմարկետից քեզ պետքական, չգիտեմ, իրը, սնունդը եւ այլ եւ այլն։ Բայց արդյոք սա է աղոթքը։ Արդյոք աղոթքը լոկ խնդրվածք է։ Եվ որ առաքյալն ասում է, շարունակ աղոթքի ետևեն եղեք, անոր մեջ արթուն մնալով գոհությամբ, վերջապես ինչքան կարելի է խնդրել, եթե աղոթքը լոկ միայն խնդրվածք է, աղոթքը միայն ինչ-որ հարցի պատասխան ստանալու ակնկալիք է, ինչքան կարելի է խնդրել, ավելին ասեմ, Հիսուսն ասաց ձեր շատ գոչելով, գորալով, խնդրելով չէ, որ Աստված ձեր պետքեղածը ձեզ տալու է, քանզի ասաց, Տերը, Հայրը գիտե ձեր պետքեղածն ինչ է, նախքան ձեր խնդրելը, այն որ Հայրը գիտե մեր պետքեղածը, ինչու համար ես պետք է շարունակ աղոթք անեմ, հասկանում եք, չէ՞ միտքս, այսինքն շարունակ խնդրեմ, ինչու, չեք մտածել երբևէ այսպես, եթե Աստված գիտի, ինչու համար ես անընդհատ պետք է խնդրեմ դրա մասին, ուրեմն աղոթքը սիրելիներ մեր կաղապարների մեջ տպավորված է, որ այն հիմնականում խնդրվածք է, բայց այստեղ ասում է, շարունակ աղոթքի ետևեն եղեք և անոր մեջ արթուն մնալով գոհությամբ, այսինքն շարունակ եղեք աղոթքի մեջ, աղոթքի վիճակի մեջ, որքան խորն ես ուսումնասիրում Աստծո խոսքը, այնքան գտնում ես ավելի զորեղ, մոտիվացնող պատճառներ աղոթելու, որքան թևանցիկ ես նայում Աստծո խոսքին, այսպես թեթև, դու չես հասկանա, թե ինչ է աղոթքը և ինչու պետք է աղոթք անես, քեզ կթվա, որ աղոթքը մի լավ հնարավորություն է քո ուզածները ունենալու, բայց որքան խորն ես ուսումնասիրում Աստծո խոսքը, այնքան տեսնում ես, որ աղոթելու ավելի հզոր մոտիվացիա գոյություն ունի, այսինքն դրդապատճառդ աղոթելու ավելի հզոր է, քան լոկ պետքդ, կարիքդ, սա չի նշանակում, որ երբ որ պետք ունես, կարիք ունես, չպետք է աղոթես, կամ Աստված չի սիրում, երբ որ դու քո պետքերն ու կարիքներդ ներկայացնում ես իրան աղոթքով, պետք է ասեմ, որ Աստված թույլ է տալիս երբեմն մեր կյանքում ունենալու պետքեր և կարիքներ,
որպեսզի դա պատճառ հանդիսանա, որ մենք աղոթքի հետևեն լինենք, բայց աղոթքը լոկ խնդրվածքը չէ։ Հասկանում եք միտքս։ Աստծո խոսքը, երբ ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ կան այդ խորը պատճառները, թե ինչու պետք է աղոթք անեմ, եւ դրանք հիմնականում Հիսուսին մոտիվացնող պատճառներն էին, թե ինչու էր Հիսուսը շարունակ աղոթք անում։ Ինչու աղոթեմ։ Որովհետև այն կառոցում է մեր, կառոցում է եւ խորացնում է մեր հարաբերությունները Հիսուսի հետ։ Աղոթքը կառուցում է եւ խորացնում է մեր հարաբերությունները Քրիստոսի հետ։ Աղոթքը, սիրելի բարեկամներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, դա օրենք չէ, որ մենք պետք է կատարենք։ Աղոթքը հարաբերություն է։ Աղոթքը խորը, անկեղծ, մաքրամաքուր հարաբերություն է մարդու եւ Աստծո միջեւ։ Աղոթքը օգտում է, որպեսզի այդ հարաբերությունները ստեղծվեն, այդ հարաբերությունները կառուցվեն եւ այդ հարաբերությունները խորանան։ Մենք աղոթքով դառնում ենք տիրոջը, չէ՞, խոստովանելով մեր մեղքերը։ Մենք աղոթքով կառուցում ենք այդ նորաստեղծ հարաբերությունները եւ մենք աղոթքով խորանում ենք այդ հարաբերությունների մեջ։ Սա է քրիստոնեությունը։ Քրիստոնեությունը օրենքների շարան չէ, որ այս պետք է անես, այս պետք է անես եւ այս պետք չէ անես, այս պետք չէ անես։ Եվ դրանցից մեկն էլ աղոթք անելն է կամ աղոթք չանելն է, չգիտեմ։ Աղոթքը դա օրենք չէ, աղոթքը դա հարաբերություն է։ Այն օրվանից ի վեր, երբ Քրիստոսին ճանաչեցիր, երբ ճանաչեցիր նրա քաղցրության համը, երբ սիրը հարվեցիր քո տիրոջը, դու բնական է, որ պետք է ձգտես ավելի խորացնելու այս հարաբերությունները։ Զարմանալի է այն ամուսնական զույգի հարաբերությունները, որտեղ որ չկա փափակ ավելի խորը հարաբերության, խորը մտերմության, երբ տեսնում ես շփումը մակերեսային է, երբ տեսնում ես, որ մարդը ամուսնացել է լոկ սերունդ ունենալու համար, ամուսնացել է լոկ տունը լվացքի մեքենա ունենալու համար, ամուսնացել է լոկ աման լվացող ունենալու համար, ամուսնացել է լոկ տունը մաքրող ունենալու համար, ամուսնացել է լոկ որպես հասարակության մեջ այցեքարտ ունենալու համար։ Շատ մարդիկ կան, կին են առնում լոկ որպես այցեքարտ, որ հասարակության մեջ երևելի լինեն։ Նայեք ես ինչ տղա եմ, որ ինչ կին ունեմ, կամ նայեք ես ինչ կին եմ, որ սենց ամուսին ունեմ, սենց բան։ Իրական ընտանեկան կյանքում, սիրող ընտանեկան կյանքում տիրում է հարաբերությունների, ինտիմ հարաբերությունների խորություն։ Հոգու, սրտի, ջերմ, շփում, սա է սիրո կյանքը։ Աղոթքը ստեղծում է այս հարաբերությունները։ Եթե չկա աղոթք, չկա հարաբերություններ։ Դրա համար Սուրբ Գիրքը հաճախ նմանեցնում է եկեղեցու և
Քրիստոսի հարաբերությունները ընտանիքի հարաբերությանը, կնոջ եւ տղամարդու միջև եղած շփման եւ հարաբերությանը, ճիշտ է։ Եկեղեցին կոչված է հարս, Քրիստոս կոչված է փեսա, ինչու՞, որովհետեւ նրանց միջև հարաբերությունները նման է կնոջ եւ տղամարդու միջև հարաբերություններին։ Որպես մեկ մարմին, այլևս երկու չեն, այլ մեկ են։ Դրա համար Աստված ծննդոց գրքում ասաց, տղամարդը պետք է թողնի իր տունը, իր հայրը եւ մայրը եւ իր կնոջը պետք է հարի։ Ինչպես Քրիստոս թողեց երկինքը եւ հարեց մեզ որպես իր ընտանիք, որպես իր զավակներ, իր կյանքը զոհաբերեց իր հարսի համար, այսօր էլ իր հարսը Քրիստոսի արյունով գնված, պետք է իր կյանքը զոհաբերի նրա համար։ Այս սիրո ջերմ հարաբերությունները կառուցելու համար եւ խորացնելու համար աղոթքը կարևորագույն անհրաժեշտ պայմանն է։ Սա է աղոթքը։ Եվ ոչ թե սուպերմարկետ, մտա խանութ, ուզածս վերցեցի, գնացի իմ կյանքը ապրելու, գնացի ախորժակս բավարարելու։ Աստված սուպերմարկետ չէ, ուր որ ամեն ինչ կա, օրվա մեջ 1-2 անգամ մտնում ես քո ուզածը վերցնելու, կամ ամիսը 1 անգամ մտնում ես, մի հատ լավ պաշարդ հավաքում ես, մի ամիս կերիքի սակես։ Սուրբ Գիրքը խոսում է Աստծո տան մեջ բնակության մասին, ոչ թե Աստծո տուն այցելելու մասին։ Երանել է նա, ով բնակվում է քո տաճարիդ մեջ գրվածը, որ ոչ թե մտնում դուրս է գալիս, հենց իրեն բան է պետք լինում, մտնում է, առնում է, դուրս է գալիս, այլ ապրում է այնտեղ։ Դրա համար ասում է, շարունակ աղոթքի մեջ եղեք, առանց ընդհատումների, այսինքն ապրեք դրա մեջ։ Ինչպես եք ձեզ զգում, վստահաբար շատերը կունենաք, թե ոչ ներողություն, բոլորը այնպիսի ընկեր, ծանոթ, բարեկամ, որ հենց ձեզ զանգում է, գիտեք, փորացավոնի։ Կան այդպիսի մարդիկ։ Հա, հենց ձեզ զանգում է, հենց ձեզ տեսնում է, հենց մի քիչ ջերմ բան խոսքեր, գիտես, բան ա ուզելու է սա։ Կան, չէ այդպես, շատ կան։ Ո՞նց եք ձեզ զգում, երբ որ մեկը ձեզ հիշում է, մենակ երբ որ մի բանի կարիք ունի։ Ո՞նց եք ձեզ զգում։ Էլի դուր, բայց չէ որ մտերմությունը, ընկերությունը, հարազատությունը, անգամ ծնող զավակ հարաբերությունները, կին և տղամարդ հարաբերությունները չպետք է հիմնված մի շահերի վրա։ Ինձ այս բանը պետք է, ինձ այս բանը պետք է, ես քեզ կհիշեմ, ես քեզ կդիմեմ, ես քեզ կզանգեմ, ես քեզ կայցելեմ, քեզ կգրեմ, իսկ մնացած ժամանակ դու չկաս իր կյանքում։ Աստված այդպեսի իրավիճակում է հայտնվում ամեն անգամ, երբ որ մենք աղոթում ենք միայն պետքի ու կարիքի ժամանակ։ Ասում է գոհությամբ։ Գոհությամբ նշանակում է աղոթքի մեջ հաճույք ստացեք։ Կա այդպիսի բան, լինում է այդպես։ Եփեսացիս նամակի մեջ 3-րդ գլուխ 14-ից 21 համարներն եմ ուզում կարդալ։ Ուշադրություն դարձրեք, խնդրում եմ, ամեն մեկ խոսքին։ Պողոս առաքյալն է ասում, սրա համար ծունկի վրա գալով, մեր Տեր Իսուս Քրիստոսին հոր առջև, ուր կե ամեն ազգատոմ երկնքի մեջ ու երկրի վրա անուն են առնում, աղաչում եմ, որ տած ես իր փառքի ճոխությանը չափով, որ հոգին զորությունովը հաստատվի ներսի մարդու մեջ, որպեսի Քրիստոս հավատքով ձեր սրտերի մեջ բնակվի և դուք սիրով արմատանակ ու հաստատվեք, որպեսի կարենակ հասկանալ բոլոր սուրբերու հետ մեկտեղ, թե ինչ է լայնությունը, խորությունը, լայնությունը
երկայնությունը եւ խորությունը ու բարձրությունը, այսինքն ճանաչել Քրիստոսի սերը, որ գիտությունից գերազանց է, որպեսզի լեցվեք Աստծո լրությունով, նա որ կարող է ավելին առատացնել ամեն բան, քան որ մենք կխնդրենք կամ կխորենք, այն զորությունով, որ մեր մեջ կներգործե իրեն փառք եկեղեցին մեջ Քրիստոս Հիսուսով բոլոր դարերուն մեջ հավիտյանս հավիտենից, ամեն։ Չգիտեմ ով ինչ հասկացավ, բայց սա հզոր խոսքեր են, հզոր խոսքեր են, հենց սա է կարևորագույնը։ Ինչ է ասում, սրա համար ծունկի վրա գալով մեր Տեր Հիսուս Քրիստոսի նոր առջև, ումից ամեն ազգատում երկնքի մեջ երկրի վրա անուն է առնում, ծունկի եմ գալիս մեր Տեր Հիսուս Քրիստոսի հոր առջև, ումից որ ամեն ազգատում ծնունդ է առնում երկրի վրա, նրանից է ծնունդ առնում ամեն ազգատում, ժողովուրդը, մարդիկ, նրա առջև ծունկի գալով, աղաչում եմ, հենց այնպես չեմ խնդրում, աղաչում եմ, աղերսանք եմ մատուցում, որ տա ձեզ իր փառքի ճոխության չափով, տա այնքան, որքան իր փառքն է ճոխ, իր փառքի ճոխության չափով, ոչ թե փշրանք, ոչ թե սեղանի այն փշրանքը, որ այն քանանացի կինը փափագեց, այլ իր փառքի ճոխության չափով տա ձեզ հոգու զորությունով եւ այն հաստատվի ձեր ներսի մարդու մեջ, ոչ թե լինի լոկ մեկ անգամվա փորձառություն, մեկ անգամ ձեզ լավ զգաք, մի պա ոգևորվեք, այլ լինի այն հաստատվի ձեր մեջ, որը կարող է իրականանալ միայն հոգու զորությամբ, Սուրբ հոգու զորությամբ, որպեսզի Քրիստոս հավատքով ձեր սրտերուն մեջ բնակվի եւ դուք սիրով արմատանաք ու հաստատվեք, որ Քրիստոս ձեր սրտերի մեջ բնակվի ու դուք սիրով արմատանաք ու հաստատվեք, որպեսզի կարողանաք հասկանալ բոլոր սուրբերու հետ մեկտեղ, թե ինչ է լայնությունը, երկայնությունը, խորությունը ու բարձրությունը, այսինքն ճանաչել Քրիստոսի սերը, որ առավել է քան գիտությունը, եւ լեցվեք Աստծո լույսին։ Ինչ է աղաչում իրականում Պողոս Առաքյալը, ինչ է աղերսում հորը, ինչ է աղերսում Աստծուն, որ դուք հասկանաք, որ ձեզանից յուրաքանչյուրը հասկանա, մեզանից յուրաքանչյուրս հասկանա, որ Քրիստոս բնակվի մեր մեջ, հաստատվի եւ հասկանանք, թե ինչ է լայնությունը, երկարությունը, խորությունն ու բարձրությունը Քրիստոսի սիրո։ Այս է աղոթքը։ Այս է աղոթքը։ Սա կարա իրականանա աղոթքի մեջ, որ մենք ժամանակ ունենք ամեն ինչի, որ մենք մեր մտքերը զբաղեցնում ենք անընդհատ տարբեր բաներով, առօրյա հոգսերով, խնդիրներով, դժվարություններով, պրոբլեմներով, նյութականով, անձնական հարաբերությունների հարցեր, զավակների հետ հարցեր, առողջական հարցեր, մյուսը, այս բոլոր հարցերը թող մեզ բերեն միտեղ աղոթքի, ոչ թե որպեսի լոկ միայն մեր խնդրանքն Աստծուն ուղենք ու սպասենք ակնկալեք պատասխան ու վերջ, այլ սրանով դուրը թակենք
բայց մտնենք ներս մի տարածություն, որի լայնությունը շատ է, որի երկարությունը երկար է, որի բարձրությունը ապրելի բարձր է, այսինքն անսահման է, եւ այդ տարածքը կոչվում է Քրիստոսի սեր։ Ու երբ որ մտնում ես Քրիստոսի սիրո տարածության մեջ, այլևս կյանք այլ որակ է ստանում, այլևս այն խնդիրները, որոնք որ քո աչքին շատ մեծ էին երևում ժամանակին, հիմա դառնում են շատ չնչին, որովհետև գտնում ես շատ ավելի թանկը, շատ ավելի գեղեցիկը, շատ ավելի ճոխը, աստվածային ճոխության չափով մի բան, որը կոչվում է Քրիստոսի սերը քո հանդեպ ունեցած։ Ախր քո այդ հացից, շորից, կոշիկից, մեքենայից, գլխացավից, առողջությունից, այդ դրանից առավել բան ունի քեզ տված, որի արժեքը չես իմանում։ Դա իր մեծ սերն է։ Մարդու կյանքի ամենամեծ պետք, ամենամեծ կարիքը, մենք մարդարարածներս այդպես ենք ստեղծված, սիրված լինելու պահանջն է։ Սիրված լինելու պահանջն է։ Եթե մենք սիրված մեզ չզգացինք այս կյանքում, եթե մենք այդ սիրո պակասը չլրացրեցինք այս կյանքում, ինչ ուզում ես ունեցիր այս կյանքում, քեզ ամբողջական լիարժեք չես զգալու։ Սիրույց թանկ բան չկա, սիրված լինելուց թանկ բան չկա։ Աստված այնպես սիրեց աշխարհը, այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց։ Քրիստոս Աստծո սիրո մարմնացումն է, որի լայնությունը, խորությունը, երկայնությունն ու բարձրությունը հավատացյալների 99% կհամարձակվեմ ասել, անհայտ է։ Ինչու? Որովհետև չկա շարունակական աղոթք, չկա աղոթքի հոգի, չկա աղոթքի մեջ կյանք։ Աղոթքը դա էստուր, լավ եմ, գոհ եմ, շտորակալ եմ, մեկ էլ անհասկանալի բառեր լեզուներ ասելը չի։ Դու քո ծնողի հետ, դու քո հոր հետ կսկսես օտարալեզուներով խոսել, անհասկանալի բառեր ասես։ Գազ դուրը ծեցես, ինը դուրը բացի, սկսես օտար բառեր ասել։ Չգիտեմ, ձերն էլ սենց արես օտար բառեր ասես։ Ու քեզ լավ ես զգում դու, դու կարող ես քեզ լավ ես զգում, բայց ինքինան լավ չի զգում, որտեղ չհարաբերվեցին իր հետ։ Ու չկա սուր գրայմ այդպեսի հիմք, որ դու այդպես հարաբերվում ես Աստծո հետ։ Լավ ես զգում, որովհետև չես ուզում նեղություն տաս ուղեղիտ մտածել, ինչ ես խոսում հետը։ Արտահայտվում ես, բայց ինչ։ Լսի, խոսիր, ճանաչիր, սիրիր։ Ամերիկայում մի մարդու տանն է ապրում, մեկ շաբաթով հյուրընկալել էր ինձ այդ մարդը, տարիքով մարդ էր, ինքն իր կինը, առաջ 5-ին արթնանում էր, կնում էր մարզանքանելու, այսպեսի հեծանիվի նման բան ուներ, դրա վրա քայլում էր այսպես, ինչ են ասում հայերեն այդ, հա, այդ սարքի վրա, հատուկ ինքը սարքել էր այսպեսի մի բան, որ ամրացրել էր դրան, այսպես սուրբ գիրքը ճիշտ առջևը դրած, այդ քայլելու ժամանակ կարդում էր Աստծո խոսքը, մեկ ժամ էդ էր անում մենակ, կարդում էր և քայլում էր, մարդ էնի արա, հետո էնի կանես, կամ չէ, ոնեշ էր մենակ այդքան ժամանակ էր ինքը կարդում, դրանից դու վերցնում էր սուրբ գիրքը, գնում էր նստում էր, էլի էր կարդում։ Ես նմանեցրեցի դա այն սիրահար զույգերին, որ գիշերը մինչև ժամը 4-5-ը խոսում են իրար հետ հեռախոսով, կան չէ այդպես, խոսում են, ինչ են խոսում, որովհետև իրար են հայտնաբերում, չէ, իրար են հայտնաբերում, չես կարա դու
այդ ինտիմ կապի մեջ լինես մեկի հետ, որին մենակ առավոտը բարի լույս ասես, իր գույնը բարի գիշեր ասես։ Մարդկայիտ չի անում, ասենք կիրակից կիրակի է բարևում։ Ում Աստծուն, չէ՞։ Չի լինի այդպես։ Այդ խորը հարաբերությունների մեջ պետք է մտնենք։ Վերջացնեմ թանկագիններս, քանի որ դեռ հաղորդություն պետք է ընդունենք։ Վերջին համարներին եմ ուզում ուշադրություն դարձնել։ Լսեք։ 23-րդ համարն ասում է, նա որ կարող է ավելին առատացնել ամեն բան, քան որ մենք խնդրում ենք կամ խորում ենք, այն զորությունով, որ մեր մեջ ներգործում է։ Նա հասկանում է, որ մենք մարդ ենք և մենք ունենք պետքեր, կարիքներ, որոնց մասին մենք բարձրաձայնում ենք, խնդրում ենք, կամ էլ խորում ենք դրա մասին։ Բայց Աստծո խոսքն ասում է, նա կարող է ավելին անել, քան մենք խորում ենք, կամ խնդրում ենք, կամ խորում ենք, այն զորությունով, որը ներգործում է մեր մեջ։ Հիմա լսեք, շոր, կոշիկ, ես ենք ուզում, ինքն ավելին է ուզում տալ մեզ, բայց մենք չէ, ասենք շորը, կոշիկը, ես ինչ է, այն ինչ է, հա, հեռախոսը, քննությունը, մի քիչ առողջությունս, մի քիչ էսս, մի քիչ, դրանից ավելին է տալիս, դրանից ավելին է ուզում տալ, ինքն ուզում է, որ դու դա ցանկանաս, այն ամենաթանկը ցանկանաս, այն ամենակարևորը ցանկանաս, իրեն ցանկանաս, իրեն ուզես, իրեն փնտրես, իրեն ճանաչես, խորությունը, լայնությունը, բարձրությունը, հասկանում եք, իր ամբողջությունը ճանաչես, իսկ այդ, որ դու խորում ես կամ անգամ մտածում ես դրա մասին, դրանից ավելին կարա տա։ Ես ձեր առջև կանգնած վկայում եմ, իմ ուզածից և իմ խորածից ավելին է տրել իմ կյանքում։ Այն, որտեղ կանգնած եմ, սա ամենաֆանտաստիկ մտքերիս մեջ չէր կարա լիներ։ Սրանից շատ ավելին է տրել։ Իմ պետքերը, կարիքները, քո պետքերը, քո կարիքները, դրանք ընդամենը միջոց են, որ դու գնաս դուրս ծեծես։ Բայց երբ որ դու դուրս ծեծում ես իրանից, չի գիտեմ, ասենք այդ երկու հատ կոնֆետն ես ուզում, որ կյանքդ մի քիչ քաղցրացնես, քանի որ շատ դառն է, ինքը դուրը բացում է, ասում է, բալես այդ երկու հատ կոնֆետ ինչ է, արի ներս, արի դու իմ տան մեջ պիտի ապրես, ինչ կոնֆետ, ինչ բան, դրանք շատ ավելի թանկ բաներ ունես այստեղ առնելու։ Չասենք, էլ չէ, մեզ այդ կոնֆետն է պետք, մենք այնտեղ տուն ունենք, մեր կյանքն ունենք, մենք ուզում ենք գնանք մեր ուզածը ապրենք, մեր ուզածը անենք, ու մեզ մենակ այդ երկու իրեք բանը տուր, այսքանը հերիքը, ասում են, չէ, չխորանաս, մի խորացի, քո կոնֆետը տար, քո մոմդ վարի, քո քնտրանքի պատասխանը ստացի, հերիքը, վերջ, ինչ գնալ իր տան մեջ ապրել, խորությունը, լայնությունը, այդ իրա տան մեջ կարաս հասկանաս, այդ իրա, այդ տունը, որ կոչվում է աղոթք, հասկանում եք, չէ։ Վերջ, հետո էլի կշարունակենք, հա, ինչ է աղոթքը, հիմա լսեցինք, բայց որպեսի մեր գրադարանի մեջ հերթական գիրքը չդառնասը, դնենք մի տեղ մի անկյունում, եկեք աղոթքենք, եկեք որոշենք, որ աղոթքը կարևորենք, կարևորելու ենք մեր կյանքում, շփվիր, հարաբերվիր, ասա անունդ ինչ է, ինչի է քո անունը Հիսուս, ինչ ես արել դու մեզ համար, ես ով եմ, դու ավել լավ ես ճանաչում, խոսա հետը, ոնց գիտես, քո թոթով լեզվով խոսիր հետը, ու կտենաս, որ այդ տնից չես ունենալ դուրս գալ, աշխարհն աչքիդ ավելի դատարկ է թվալու, դες ասեմ սա, բայց դու երջանիկ ես լինելու, որովհետև գտնել ես իրական ճշմարիտ հարստությունը Քրիստոս Հիսուսի մեջ, ճանաչես նրա խորությունը, նրա լայնությունը, նրա երկայնությունը, նրա բարձրությունը, կառուցիր ես հարաբերությունները սիրելիս, աշխարհ ամենաերջանիկ մարդն ես լինելու, Տեր օրհնի ձեզ իր փառքի համար, ամեն։ Աղոթքանենք։ Պաշտելի Սուրբ Հայր,
Մենք սրտանց քեզ փառք ենք տալիս։ Շնորհակալ ենք, որ այսօրվա սեղանի վրա դրելեցիր ճոխ կերակուր։ Փառք ես, որ դու մեր կյանքի դառնությունը քո սուրբ ներկայությամբ քաղցրացրել ես։ Փառք ես, Տեր Հիսուս, որ քո մեջ գտել ենք մեր կյանքի լավագույն ընկերոջը, մեր հոգու սիրեկանին, մեզ նվիրված, մեզ անշահախնդիր սիրող, մեզ համար իր կյանքը զոհաբերած և այսօր օր ու գիշեր իր աչքերը ուշադիր մեր վրա հառած այն մեկին, որը մեզ համար հոգ է տանում, մեզ համար ցավ է ապրում, մեզանով ուրախանում է, մեր ընկած ժամանակ բարձրացնում է, մեզ կանչում է իր քաղցր ձայնով ու փափագում է շփվել, հարաբերվել մեզ հետ։ Աղերսում եմ, Տեր, աղաչում եմ, դու, որ քեզանից է սկիզբ առնում ամենազգատող երկրի վրա, քո աստվածային ճոխության չափով հաստատիր մեր մեջ Հիսուս Քրիստոսը, թող բնակվի մեզանից յուրաքանչյուրիս կյանքում նա, հաստատվի, որպեսզի կարողանանք ճանաչել խորությունը, երկայնությունը, լայնությունը, բարձրությունը, այսինքն ճանաչեն Քրիստոսի սերը, որ գերազանց է գիտությունից, նա, որ կարող է ավելին անել, քան որ խնդրում ենք, քան որ խորում ենք, իրեն ենք ուզում տալ փառքը, պատիվը, իշխանությունն ու զորությունը հիմա և հավիտենական դարերում, օրդիր ժողովուրդդ ով Տեր, ահավասի քո արոտի գառներ ով Տեր, քո ժառանգությունը, պայիր պահպանի նրանց Տեր սուրբ հոգուդ զորությամբ, որ սիրենք քեզ, փնտրենք քեզ, ճանաչենք քեզ, հետևենք քեզ, նվիրվենք քեզ, ծառայենք քեզ, քո ձեռքը բռնած վայելենք յուրաքանչյուր օրը մեր կյանքի, և զավակիդ Պողոսի նման ասենք, ոչ մի բան, ոչ կյանք, ոչ մահ, ոչ ցավ, ոչ հիվանդություն, ոչ տարապանք, ոչ սուր, ոչ սով, ոչ ցուրտ, ոչ հիվանդություն, ոչ բարձրություն, ոչ խորություն, ոչ ներկա բաներ, ոչ գալիք բաներ մեզ չեն կարող բաժանել Քրիստոսի սիրուց, որին վայել է տալ փառքը, պատիվը, իշխանությունն ու զորությունը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից. Amen.